Եվ այսպես Բագրատ Գալստանյանի գլխավորած ընդդիմադիր շարժումն այսօր մի քանի ժամ փորձել է բախումներ հրահրել վաղ առավոտից շարժման առաջնորդը եւ մի քանի 100 կողմնակիցներ երթ են սկսել ըստ Գալստանյանի կամ դեպի Քանաքեր կամ դեպի հարավ արևմտյան թաղամաս չեն ուզում հոգնել թե այլ նպատակ ունեին թերևս ինքը կասի բայց որոշ ժամանակ անց երթը հասել է գլխավոր դատախազության մոտ Շենքի դիմաց Գալստանյանը հայտարել է թե կառույցը քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը ծառայություն մատուցող ծառայություն է Հաջորդ եւ վերջին կանգառն արտգործնախարարությունն էր, որտեղ էլ Գալստանյանի ուղեկիցներն ու նրանց մի քանի անգամ գերազանցող ոստիկանները դեմ առ դեմ անցկացրեցին 4 ժամից ավելի։ Արտգործնախարարության դիմաց շարժման առաջնորդը եւ նրան ուղեկցող մի փորձագետ թուրքական եւ ադրբեջանական մամուլի ծաղկա քաղ են արել, հակառակորդին նարատիվներ տարածել, արտգործնախարարության ղեկավարությանը մեղադրել գործակալ լինելու մեջ։ Նա արտգործնախարար Արարատ Միրզոյանին հորդորել է ցած իջնել պատասխանել իրենց հարցերին։ Կամ էլ վերջնագրի տոնով նշել էր իրենք են բարձրանալու հնդացել վիրավորանքներ ու լուտանքներ տեղացել ոստիկանության հասցեին ընկեր ոստիկաններ ձեզ համար կարևոր է դա չէ որ երբ որ ձեզը նվաստացնում առաջինը հենց ձեզ այն վերևը նստած բախի մեջ սպասում է մարդը բախի մեջ Մենք ի՞նչ ենք սպանելու ենք, մորտելու ենք, ի՞նչ ենք անել, որ դուք այդ դեմներս կանգնել եք, ի՞նչ։ Այո, լրիվ ուղիղ հարցեր։ Կարո՞ղ եք պատասխանել, թե չէ։ Ասենք չեն կարող պատասխանել, ասենք մեզ դրել են ճնշել են, մորտել են, սպանել են, նվաստացրել են, մենք էլ ձեռներս ահ ու թող ընկած, թե ձեզնից, թե այն մյուսներից, հատկապես մյուսներից, մեզնից ի՞նչ։ Ուրեմն, այդ իմաստով Այդ իմաստով ի՞նչ լեզակ օգտագործեն։ Լեզակ օգտագործում մերի ձեր իրավունքն էլա պաշտպանում։ Ձեր իրավունքը։ Հերիքը սրս ծառա է, հերիքը։ Թուրքերը ասում են էլիտար զորք են ուղարկում, նայում եմ ընդդեմս գալիս է էլիտար զորքը։ Այս զորքն է թուրքերի զորքը։ Դուք թուրքերի զորք եք։ Գալստանյանը 30 րոպե է տվել արտգործնախարարության աշխատակիցներին, որ իջնեն ու պատասխանեն։ Որևէ մեկը իհարկե չի իջել։ Լանչ են անում, լանչ կանեն, սև լանչ կգա ձեր գլխին, անեցքի ժանրին է անցել Գալստանյանը։ Շարժման առաջնորդը ցուցարարներին կոչ է արել բոլոր կողմերից փակել արտգործնախարարության շենքը, որևէ աշխատակից որպեսզի չկարողանա դուրս գալ։ Նաև կոչ է արել մտնել արտգործնախարարության կայք, հանել աշխատակիցների լուսանկարները, տարածել որպես թուրք-ադրբեջանական գործակալների։ Հիրավի, սիրո եւ հանդուրժողականության դրսեւորում է հոգեվորականի կողմից։ Ոստիկանությունը Գալստանյանին նաև տեղեկացրել է, որ արտաքին գործերի նախարարությունն անցագրային ռեժիմով համակարգով գործող կառույց է, հետևապես ցանկացած մուտք ենթադրում է ռեժիմի պահպանում, կոչենարել ձեռն պահմանալ ռեժիմի խախտման որևէ գործողությունից։ Ի վերջո Գալստանյանին հաջողվել է բախումներ սադրել։ Ներքին գործերի նախարարության տվյալներով Բերմանը ենթարկվել բողոքի ակցիայի 29 մասնակից, վիրավորում է ստացել ոստիկանության 3 աշխատակից, արտգործնախարարության շենքը տեղում է, Բագրատ Գալստանյանն էլ մոտ 10 րոպե տևած քաշքշուկից հետո կողմնակիցների հետ հեռացել է դեպի մշտական տեղակայման վայր, Սուրբ Աննա եկեղեցի։
Այստեղ իրավիճակն ամեն րոպե փոխվում է, բայց սա ուժեղ շարժում է։ Երևանում բողոքի ակցիաների մասին ասել է նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը։ Նրա տեսակետը փոխանցել է ՌԻԱ Նովոստի պետական գործակալությունը։ Բագրատյանի գնահատմամբ, եթե շարժման ավելի շատ մարդիկ միանան, իսկ այլ երկրներ նրանց աջակցություն ցուցաբերեն, ապա Նիկոլ Փաշինյանը հրաժարական կտա, բայց առայժմ նրան օտարերկրյա, հատկապես արևմտյան շրջանակներն են սատարում, ասում է նա։ Իհարկե, խնդիրը այն չէ, որ նախկին վարչապետը կառավարության գործող ղեկավարի ընդդիմախոսն է եւ աջակցում է նրա հրաժարականի պահանջով մարդկանց կամ քաղաքական ուժերին, դա հայաստանի քաղաքացի Հրանտ Բագրատյանի իրավունքն է։ Նա նաեւ իր համակիրների շարքերը խտացնելու քարոշչության իրավունք ունի, բայց որքանով է բարոյական, երբ նախկին վարչապետը ակնկալում է, որ այլ երկրներ աջակցեն Տավուշը հայրենիքին շարժմանը, որպեսզի Փաշինյանը հրաժարական տա։ Սա արդեն Նիկոլ Փաշինյան, Հրանտ Բագրատյան տարամետության խնդիր չէ, որովհետև նախկին վարչապետը փաստացի Հայաստանում իշխանության պահպանման, իշխանապահության հնարավորությունը կապում է ոչ թե հայ ընտրողի, հայաստանյան հանրության կամ արտահայտության, այլ երկրների աջակցության հետ։ Կպահպանվի արևմտյան շրջանակներից Փաշինյանին աջակցությունը, նա կմնա վարչապետ, այլ բնականաբար ոչ արևմտամետ երկրները կոժանդակեն շարժմանը, տեղի կունենա իշխանապահություն, սա է նրա տրամաբանությունը։